Մաթեմատիկա, երկրորդ դասարան, դաս 8. Երկնիշ թվերի անվանումները. Դիտիր նկարները եւ պատասխանիր հարցերին։ Քանի տասնյակ կա յուրաքանչյուր խմբում։ Պետք է պարզապես հաշվենք։ Առաջին խմբում կա 4 տասնյակ, երկրորդում 2, երրորդում 3, չորրորդում 5, 5-րդում 1։ Քանի տասնյակ եւ քանի միավոր կա յուրաքանչյուր խմբում։ Առաջին խմբում ունենք 4 տասնյակ 3 միավոր, երկրորդում ունենք 2 տասնյակ 3 միավոր, երրորդում ունենք 3 տասնյակ 5 միավոր, չորրորդում ունենք 5 տասնյակ 3 միավոր եւ վերջին պատկերում ունենք 1 տասնյակ 2 միավոր։ Վարժություն 48։ Կարդա Անիի բացատրությունը եւ անվանիր նկարներին համապատասխանող թվերը։ Այս խմբում կա 4 տասնյակ եւ 3 միավոր։ Դու գիտես, որ 4 տասնյակը 40 միավոր է։ 40 միավորը 3 միավորի հետ միասին կարդացվում է այսպես՝ 43 միավոր եւ գրվում է այսպես՝ 43։ Առաջին խմբում ունենք 3 տասնյակ եւ 6 միավոր։ 3 տասնյակը 6 միավորի հետ միասին կազմում է 36 միավոր։ Գրվում է 36։ Երկրորդ խմբում ունենք 1 տասնյակ եւ 5 միավոր։ 1 տասնյակ եւ 5 միավորը գրվում է այսպես՝ 15։ Երրորդ խմբում ունենք 2 տասնյակ եւ 3 միավոր։ Դա միասին գրվում է այսպես՝ 23 միավոր։ Չորրորդ խմբում ունենք 7 տասնյակ եւ 3 միավոր։ Կգրենք 73 միավոր եւ 5-րդ խմբում ունենք 4 տասնյակ։ Կգրենք 40 միավոր։ Վարժություն 49։ Որ թվերը պետք է գրել աղյուսակի դատարկ վանդակներում։ Ինչպես տեսնում ենք, առաջին սյունակներում մեզ տրված են տասնյակների քանակը, իսկ երկրորդ սյունակներում միավորների։ Պարզապես կհաշվենք եւ կգրենք։ Երկրորդ տողում կունենանք 52, երրորդ տողում 34, չորրորդ տողում 47, 5-րդ տողում 74։ Վարժություն 50։ Լրացրու նախադասությունը։ 12 եւ 7 թվերի գումարը 19-ն է։ 40 եւ 30 թվերի տարբերությունը 10-ն է։ 12-ը 5-ով փոքր է 17-ից։ 50-ը 20-ով մեծ է 30-ից։ Վարժություն 51։ Աննան վաճառողին տվեց 100 դրամանոց մետաղադրամ եւ գնեց 1 քանոն, որն արժե 60 դրամ։ Որքան դրամ պետք է վերադարձնի վաճառողը։ Գործողությունը կկատարենք 100-ից հանած 60։ Սոնան վաճառողին տվեց 100 դրամանոց մետաղադրամ եւ գնեց 1 օղաբլիթ։ Որքան դրամ պետք է վերադարձնի վաճառողը, եթե օղաբլիթն արժե 40 դրամ։ Դարձյալ 100-ից կհանենք 40։ Վարժություն 52։ Վերականգնիր հավասարությունը։ Պետք է դնենք գումարման կամ հանման գործողություն։ 15-ը հավասար է 9-ին գումարած 9-ը հանած 3։ Եթե գործողությունը կատարեք, կտեսնեք, որ ճիշտ է ստացվում հավասարությունը։ 9-ին գումարած 9-ը հավասար է 18, 18-ից հանած 3 հավասար է 15։ 14-ը հավասար է 7-ին գումարած 7 հանած 0։ 12-ը հավասար է 12-ը հավասար է 6-ին գումարած 9-ը գումարած 5 հանած 8։ Բ տարբերակում 60-ին գումարած 20 հանած 30 հավասար է 50, 70-ից հանած 30 գումարած 40, 40-ին գումարած 50 հանած 30 գումարած 20 հավասար է 80։